Շնորհակալություն, որ եկաք այսօր։ Արագ խոսեմ, որ այլևս շատ ծանր լինք է։ Ուրեմն գործեմ արագ խոսի հանքահանության հետևանքները, անապատացում, անդարահատում, water right, ջրի իրավունքը, ջրի օգտագործման իրավունքը եւ ջրի իրավունքը, պետության հսկողության բագած եւ տնտեսական mismanagement, սխալ կառավարում։ Քաջարանի հանքն է այստեղ, քաջարանը ինչպես գտեն strict mine, մագերեսին գփորեն, ի հակառակ թունելների դեմ հանքահանում ակա։ Շատ արագ դեսել, որ ուզեմ շեշտել, որ 2004 այս հատվածը ես վերջացել եմ բարոն Սանասարյանի վերջին հոդվածը, որ ինքը հայերենով հետ լսած եք չեմ գիտեր, հետ վեբսայթի վրա կա այս հոդվածի հայերենի, այս հատվածը ոսկրած եմ անգլերենով, որ 2004-ին 2006 թիվը միայն այս ընթացքին 27 թույլտվություն միայն ոսկու հանքերու դրված է եւ given to both foreign and domestic companies. Եվ այս թիվը չի ընդգրկել մյուս մետաղները եւ ոչ մետաղները վերջին 5-6 տարիներին եւ այս թիվը 27 թույլտվություն, 27 թույլտվություն միայն ոսկի այս ընթացքին ցույց կտա, թե Հայաստանի հողը եւ ջուրը ինչ խապով գավերտ է ծավալը։ Հանքափորները աշխատին ուզի քիչ բացատրել, թե ինչ կնշանակի հանքահանում ինչպես կլա։ Այսինքն անգլերեն waste practice են, երբ որ կփորեն հանքը, հանքանյութեն զատ դուրս կուտա ապարներ, որոնք չեն բառնագեր օգտակար հանածով, չեն բառնագեր ոսկի եւ այլն։ Ուրեմն եթե ասենք, որ ասի թունելային թերն է, եթե ասենք, որ 10 միլիոն տոն ուրեմն հանքանյութ հանեցին հանքեն, ոսկու հանքանյութ, ոսկի բառնագող 10 միլիոն տոն, կնշանակի, որ ուրեմն 16-17 միլիոն տոն հավետյալ ապար հանած են, որը ոչինչ չի բառնագեր մեջը, հետաքրքիր հանալու չի կա, ոչ ոսկի, ոչ մոլիբդեն, եւ ինչ կնեն այդ waste practice են անգլերեն waste practice, what do they do with the waste practice? Եվ այդ ոչ օգտակար, ոչ պիտանի ուրեմն ապարները հանքեն կհանեն եւ կթափեն գիրջը, չորը, որովհետեւ դեղ չի կա, ինչ պիտի նեն։ Եվ ամբողջ աշխարհում մեկ այդ նույն ձևով կվարտի եւ կթափեն արոտավայրերու վրա, կթափեն քեդերի գիրջը եւ այլն եւ այլն։ As կտեսնանք as լիճի վերջ է, ասի դրամբոնի քանն է, as ոսկու հանքի ոչամբար դսենք, եւ ճիշտ կողմն այ չրամբարն է, չրամբարը, the water reservoir is here, and right next door. So, եթե հանգած accident եւ վթարը լան է, as ամբողջ թույները, toxic waste of the ոչամբար, իրի թափի as կողքի կողի չրամբարը, կամերուչություն։
այո, արդեն տրմբոտ, եւ in English is tailings dam. Now I just want հիմա ուզեմ հաստատել ինչ tailings ինչ է։ Tailings-ը երբ որ հանքանյութը գահանեն, անշուշտ արդեն հաստատեցի, որ աբարները, ոչ պիտանի աբարները կթափեն, բայց հանքանյութը կդանեն plant, fabric, եւ հոն extraction կքավեն, they use alkali or acid, whatever, they extract կքավեն ոսկին եւ այլն, բայց այնտեղ շատ թեխի պես sludge կսեն, toxic sludge կմնա, որը այդ հանքանյութի, ընդհանրապես հանքանյութի մոտ հատկապես այստեղ the process is շատ անարդյունավետ է, inefficient, the process is very inefficient, so 97% of հանքանյութ, 97% հանքանյութի գտարնա sludge waste, այսինքն եթե 10 տոննա հանքանյութ հանքանյութեն ոսկի գտավը, բացի նրանից, որ 16-17 տոննա նաև ոչ պիտանի աբար, այդ 10 միլիոններ 97% ոսկի կա։ Այսինքն չնչին, օրինակ Փեղուդը, ընկերությունը գսե մենք ամեն տարի 7 միլիոն հանքանյութ պիտի անենք Փեղուդի հանքեն, այսինքն beans, copper and molybdenum, they're going to extract 7 միլիոն տարեկան, եւ այդ ամբողջ ծավալեն միայն մոտավորապես եթե դուշեմ 35,000 մոտավորապես 35,000 տոնը ներողություն 35,000 կիլոգրամը միայն պիտի լինի copper եւ 1400 կիլոգրամ մոտավորապես 1400 կիլոգրամ molybdenum. So you can imagine ծավալը, այսինքն կարող եք պատկերացնել երևակայել ծավալը, որքան անարդյունավետ եւ wasteful եւ destructive է։ Բայց այդ բոլորը ջրով կմշակեն, չէ՞։ Այդ քանի միլիոն տոննա ջուր կօգտագործում։ Ամբողջ գետեր եւ ինչ-որ բաներ բոլորը կօգտագործեն։ Նայած, հիմա օրինակ նոր ընկերությունները փորձում են հիմա closed ֆիլմի մեջ նշել closed cycle, so they are recycling, recirculating the water, այսինքն ջուրը զտում են եւ նորից փորձում են հիմա նոր մեթոդը դա այդ արդեն բարելաված է ինչ որ որոշ ընկերությունների, բայց ամենալուրջ սոցիալի խնդիրը այս է, որովհետեւ սա թափում են հողի մեջ, այսինքն հողը չի մեկուսացվում, այսինքն տակը մեկուսացնող շերտ չի դրված, ոչ կար, ոչ no concrete, no clay, nothing, it just goes through the soil into the ստորգետնյա ջրերի մեջ է թափանցում, որտեղ հողը փոս են փորում եւ հողի վրա մեջ հենց թափում են։ Այդ հենց սա հողի մեջ է թափել դրան փոս է։ It's a pit. This is not the Greens Union picture. This is Mr. Khachaturian took this picture. It's a very poignant picture. Last year here studied the remnants of the 13th century monastery. Now I think that հիմա մեր բանկի մնացողներն են 10-րդ դարի, հիմա հարձակվողները գնացել են, բայց մնացել են հիմա նոր հարձակում են այստեղ։ Ոչ անբար, այսինքն թունավոր նյութերի ambar, the reservoir, the toxic waste sludge here, and it's just from the right next door to the bank. Here's what it is. It's a sludge. Այդենց հեղի պես է, որը շատ ծանր մեծ բարձր խտուք է և չորանում է, և վերևի շերտերը գնալով այսպես չորանում են։ And then it just, ես ասեցի, որ հենց հողի մեջ են թափում և տեսնում եք այստեղ։ Can we take the lights a little bit now? From the extraction, carbon
հանքանյութից խաղում են ոսկին, եւ ինչպես որ ասեցի 95-97%-ը եղավ, եթե ոչ ավել թափոն է։ Եվ 97% ուրեմն հանքանյութի թափոն է եւ վերջում այս տեսքն է չորանում է եւ խնդրեմ այս փողն է, բայց մինչեւ չորանալ նա արդեն ներծծվում է փողի միջով անցնում է ստորգետնյա ջրերին։ Եվ այս բայց մինչեւ չորանալը նաեւ ոչ միայն անցնում է ստորգետնյա ջրերին, այլ հոսում է ամենտեղ անձրևից եւ այլն overflows. Խնդրեմ, you see overflowing. You see տեսնում եք փողի ավերում այստեղ եւ սա հենց այդ ցեղն է, ճունավոր ցեղն է թափոնների, որ տեսնում եք ինչպես հոսում է։ Այս ամբողջը աղթալա, այսինքն ծխրահրճակ աղթալա կոչանբարը։ Have a closer shot, you see. Սա շնորհ եւ հեղուց սա շնորհ գետն է եւ հեղուտի հանքավայրը պիտի լինի հեղուտ եւ շնորհ յուղերի հարևանությամբ եւ ոչ մի քիչ առաջ որ բացատրեցի ապարները որ օգտակար հանածոներ չեն պարունակում, այդ ապարները, ասեցի, եթե 10 տոննա տարեկան օգտակար հանածոն պարունակող հանքանյութ կա, դրա հետ միասին կա 16-17 միլիոն տոննա տարեկան ապարներ, որոնք ոչինչ չեն պարունակում, եւ դա պետք է լցնել այս գետի վրա թափում են, հենց գետը, հենց այս գետը պիտի թափվի այդ ապարների տակ, այսինքն ձիները ոչնչանան, հոսքը ջրի ոչնչանան եւ այլն։ Այս գեղեցիկ տեսանը պիտի ոչնչանան, որտեղ այս ամբողջը պիտի լցվի տարեկան 16-17 միլիոն տոննա ապարներով։ Այս հեղուտի անձարներ, այս ենք փորձնելու, չնայած ենք եւ ընկերությունը մենք ուսումնասիրել ենք ընկերության տված ուրեմն անալիզը, ռիպորտը անալիզ ենք արել եւ ոչ ճշգրիտ, ոչ պրոֆեսիոնալ տվյալներ են տվել պետությանը, ընկերությունը պետությանը հանձնել է ոչ հիմնավորված, ոչ ճշգրիտ տվյալներ եւ միայն նախ 8 տարվա վնասն է ցույց տալիս, իրականության մեջ պիտի շահագործենք 25 տարի, բայց 8 տարվա պատճառած վնասի մասին է խոսքը, այն է ոչ ճշգրիտ։ Վնասները շատ սխալ հաշվարկված են, եւ այդ սխալ հաշվարկը պետությունը ընդունել է, անցկացրել է։ Նոր այս ենք գործնելու, սա բակասաջուր կամ խարատազոր նույն է, ինչն է, այս ենք գործնելու, որտեղ այստեղ ամբողջ այդ ապարները պիտի թափվեն։ Tailings dam եւ tailings ներողություն կոչանբար պիտի դրվի այստեղ ներողություն այստեղ պիտի դրվի կոչանբար այստեղ ապարները մի քիչ ավելի ներքև այստեղ ներքև կիրճում պիտի լցնի եւ նորից աղթալայի բանն է ցեխ որ ասում էի այդ tailings this is the tailings թափոններ հայերեն թափոններ okay so now Ցանկանայի թեման շատ արագ անապատացման անդամների եւ հեղեղների, Հայաստանում հեղեղները շատ են, չնայած որ անապատացում կա շատ ակտիվ եւ անապատացումը շատ ակտիվ է 82% տարածքի, Հայաստանի տարածքի 82% շատ ակտիվ անապատացում, 26% ծայրահեղ անապատացում անապատացում է կատարվում։ Հիշենք, որ 20-րդ դարի սկիզբը մոտավորապես 20% տարածքի ծածկված էր անտառներով, իսկ հիմա արդեն 8%-ից պակաս է։ Եվ պատճառները անապատացման, անտառահատումները, անտառների վերացումը ոչ
ոչ սոցիալապես անպատասխանատու, ոչ պատասխանատու արդյունաբերությունը, հանքահանումը, հեղեղները նույնպես անապատացնում են և սողանքները և վերջապես նաև privatization, այսինքն սեփականաշնորհումը անտառների, հողերի և այլն, որովհետև գնորդը միշտ չէ, որ պատասխանատու վերաբերմունք է ցուցաբերում հողերի հանդեպ։ Եվ այս խնդիրը շատ կա, ոռոգման ջուրը կտրում են, որովհետև Հայաստանում այս խնդիրը շատ լուրջ է, շատ գյուղերում նույնիսկ ապստամբություններ են եղել, այստեղ չեն երևի տեղյակել, բայց ժողովուրդը շատ բողոքներ բարձրացրեց, որովհետև ջուրը կտրում են, և դա նույնպես պատճառում է անապատացում, օրինակ ջուրը կտրում են Արարատի շրջանում, և շատ արագ քաղաքականության, հանքային քաղաքականության մասին ասեմ, որ կանաչների միության նախագահը Պարոս Նահատարյանը շատ լավ ուսումնասիրել է ներկա regulationների և հանքային regulationները և պարզում է, որ հանքային ակումբները ուրեմն չեն դասակարգվում որպես not charging them for ice regulation թույլ է տալիս, որպեսզի նրանք շատ արագ թափով շահագործեն մեր հանքերը, որովհետև նրանք պետությանը տուգանք չեն գործում, non-hazardous, այսինքն ոչ ոչ մտակավոր և այս օրենքներ, որ թույլ է տալիս, որ հաստորեն թափում են, ոչնչացնում են, ամբարները թափում են գետերի վրա և թափումները, ոչ ամբարները և այլն դնում են արոտավայրերի վրա և այլն, առանց ոչ մի տուգանք վճարելու և discussion of freshwater resources և այլն, այս բոլորը կա և այլն, և հողազրկված մարդը երկիրը դուրս է գալիս, immigration և այլն։ Երկու խոսք կուզեի ասել ջրային իրավունքի վերաբերյալ, պետք է ասեմ, որ չնայած որ ժամանակ չկա, բայց ուզում նշել, որ այսօրվա Հայաստանի ջրի կոդը, որը շատ ծանր դրսի ճնշման, այսինքն դրսի ճնշման կողմից, ուժերի կողմից անցկացվել, դրսի ուժերի կողմից մեր Հայաստանի ազգային ժողովը, պարլամենտ ազգային ժողովը, անցկացեց դա շատ մեծ ճնշման տակ, որովհետև չէին ուզում և հասկանալի է, որովհետև դա հնարավորություն տվեց մարդկանց զրկելու, ջրից զրկելու այս օրենքով։ Այս հիշեք, որ այս օրենքը խախտում է ՄԱԿ-ի պայմանագիրը, համաձայնագիրը, կոնվենցիան, որը իմիջիալով Հայաստանի կառավարությունը ստորագրել է։ The government of Armenia has signed this and ratified, այսինքն մեր ազգային ժողովը նաև ratified հաստատել է։ Մի խոսքով մենք հակասություն ունենք մեր երկու օրենքների միջև։ Եվ եթե մենք հարգենք ՄԱԿ-ի պայմանագիրը, այն պայմանագիրը, որ Հայաստանի կառավարությունը ստորագրել է, ուրեմն մենք պետք է հետևենք և ջուր մատակարարենք առանց խտրականության։ Եվ դրա հետևանքով, այդ ջրի կոդի հետևանքով, միջանկյալ ուրեմն կիսավ սեփականաշնորհված ընկերությունները
ստեղծվել են, որոնք ուրեմն հայթայթում են ջուրը, բայց նրանք ջուրը գնում են կառավարությունից շատ էժաններով եւ վաճառում են սպառողին թանկարժեք շատ բարձր գնով եւ մեր նման աղքատ երկրի համար եւ հատկապես թուրք կառավարության իրականության մեջ դա չի համապատասխանում մեր իրականությանը, որտեղ կառավարությունը չի կարողանում նրանց սպորության տակ դնել այս ընկերությունների կառավարությունը մյուս կողմից կառավարությունը չի կարողանում այս ընկերությունների շատ առանձնապես ստել, իսկ մյուս կողմից ժողովուրդը աղքատ է, որ չի հասնում ժողովուրդը վճարել ջրի բարձր տալ այսպես ասած, ջրի բարձր եւ ջուրը կտրվում է Արարատյան օրինակ Արարատյան դաշտավայրի գյուղացիները։ Ժամանակ չկա, բայց ամենայն դեպս ես ցանկացա ներկայացնել, որ որպես միջավայրային կազմակերպություն, մեր կազմակերպությունը ասում է, որ պետք է վերջ տալ մետաղի առաջնահերթությունը հողի այլ օգտագործման ձևերի հետ համեմատ։ Ինչպես օրինակ անտառատնտեսությունը կարելի է զարգացնել, արոտավայրերը պահպանել, գյուղատնտեսությունը զարգացնել եւ թեքել ձգնորսությունը, որովհետեւ օրինակի համար քեղուկ եւ շնորհ գյուղերի բնակիչները շատ օգտվում են եւ անտառից եւ ձկներից, նրանց համար դա սննդամթերքի աղբյուր է եւ անտառը հատապտուղներ, սննդեր, բույսեր հավաքում են, ցավ եւ այլն բաժանեն հավաքում անտառներ եւ պետք է փոխենք խրկել այդ եւ անտառը եւ բնական հարստությունները, որոնք կերակրում են այս փաստը